Սա եզակի իրադարձություն է Հայաստանի համար, առաջին անգամ քաղաքացիական հասարակության կազմակերպությունների համար կառավարման բաղկացուցիչ հանդիսացող ԿԿ-ների կարողությունների զարգացման վերաբերյալ կրթական դասընթացը իրականացվելու բարձագույն ուսումնական հաստատության Հայաստանի ամերիկյան համալսարանի կողմից. Ես այս առումով շնորհավորում եմ բոլոր քաղաքացիական հասարակության կազմակերպություններին, որ այսուհետ այս հնարավորությունը ստանում են Եվրոպական Միության աջակցության հաշվին, աջակցության շնորհիվ իրականացվող կառուցողական երկխոսության հանձնառություն ծրագրի շրջանակներում, որը իրականացվում է Իրավաբանների Հայկական Ասոցիացիայի և կոնսորցիումի անդամ մյուս 5 հասարակական կազմակերպությունների կողմից։ Եվ ամենակարևորը այն է, որ այս ծրագրի ավարտից հետո այն դառնալու է շարունակական, այն դառնալու է ամերիկյան համալսարանի, Հայաստանի ամերիկյան համալսարանի կրթական ծրագրերի, հավատարմագրային ծրագրերի բաղկացուցիչը, և ծրագրի ավարտից հետո նույնպես այն իրականացվելու է, և քաղաքացիական հասարակության կազմակերպությունները կարող են գիտելիքներ ստանան փորձառու մասնագետների կողմից հանրային քաղաքականությունների մշակման և իրականացման, կոալիցիաների կառուցման և զարգացման, հանրային բյուջեների և հանրային քաղաքականությունների մշտադիտարկման, ինչպես նաև կառավարության և տեղական ինքնակառավարման մարմինների հետ կառուցողական երկխոսության այս թեմաների շրջանակներում։ Նպատակը հետևյալն է, որ մենք նոր մոտեցում, հանոր ստանդարտ փորձենք ներդնել քաղաքացիական հասարակության կազմակերպությունների ԿԿ-ների մենեջմենտի հենց ոլորտում։ Պատճառը եղել է նա, որ մենք ներկայացրենք մի ծրագիր, որը գոյություն չունի Հայաստանում որպես ֆորմալ ինստիտուցիոնալ ծրագիր, և փորձենք ծրագիրը այնպես կազմենք, որ իսկապես այդ մենեջմենտի ասպեկտները բոլոր իրենց կողմերից դիտարկվեն։ Տվյալ ծրագրի մեջ մենք ներառել ենք 5 առարկա, դրանք են կոալիցիաների ստեղծում և երկխոսության ձևավորում, դրանք են evidence-based policy analysis, այսինքն փաստերի վրա հիմնված քաղաքականությունների վերլուծություն, մոնիտորինգն է, մշտադիտարկումը, որը նոր բառ է։ Դասավանդվելու է ծրագիրը ոլորտի շատ բարձր որակի մակարդակի մասնագետների կողմից, և մենք մեծ սպասելիքներ ունենք։ Տևելու է 7 շաբաթ, 7 առանձին խմբեր գալու են մարզերից, 60%-ը մասնակիցների, 40%-ը Երևանի ԿԿ-ների ներկայացուցիչներն են լինելու, և այդ 5 օրը, այդ մի շաբաթը շատ ինտենսիվ, ժամը 9-ից մինչև ժամը 4:30 աշխատելու են միասին, որը որ ես կարծում եմ արդեն, հա, այնպես է ծրագիրը կազմված, որ ստիպում են իրանց կոալիցիաներ կամ համագործակցություններ կամ համախոհներ, հա, գտնել միմյանց մեջ խմբերում, և այլն, կարծում եմ պրոյեկտներ կծնվեն սրա արդյունքում։ Շատ ինտենսիվ աշխատելու է այդ մի խումբը, մեկնելու է, գալու է մյուսը, և այդպես շարունակ 7 շաբաթ։ Ծրագիրը տեսնում ենք, որ կշարունակվի նույնիսկ ԵՄ-ի ֆինանսավորման սպառումից հետո, որովհետև նախատեսում ենք Հայաստանի ամերիկյան համալսարանի շարունակական կրթության բաժնի ծրագրում այս ծրագիրը ներառել որպես սերտիֆիկատ ծրագիր, certificate program։ Դասավանդվելու է հայերեն, նախատեսել ենք այդպես, իդեպ ասեմ, որ շարունական կրթության բաժնի շատ քիչ դասերն են հայերենով դասավանդվում, բայց այս անգամ մենք արել ենք բացառություն, որպեսզի այս ծրագիրը էլ ավելի հասանելի լինի հասարակությանը։ Սա կներառվի մեր curricula-ի մեջ, այսինքն մեր ուսումնական ծրագրի մեջ, և անընդհատ կհայտարարվի, կլինի վճարովի հիմունքների վրա, այսինքն գումարը, որը որ այս ծրագրից հետո վճարելու են մասնակիցները արդեն ստեղծված ուսումնական պլաների համաձայն, և այլն, և այլն, կլինի նախ ավելի ցածր, հա, բայց կապահովի ծրագրի շարունակականությունը, այսինքն կկարողանա ինքնաֆինանսավորել ծրագիրը ինքն իրեն։ Այսպիսի պլան ունենք, կարծում եմ, որ այս ծրագիրը նաև մոտեցման մոդելի մեթոդաբանության տեսանկյունից կարող է նաև ընդօրինակվել այլ ծրագրերում, սա կլինի հասարակական կազմակերպությունների training ծրագրեր, թե այլ ինստիտուտներ, որոնք որ կուզենան որդեգրեն նմանատիպ ծրագիր իր մոտեցման մոդելով, նույնպես կկարողանան իրան օգտագործել։
Սերգեյ Թանթուշյան, ես շարունակական կրթության բաժնի ղեկավարն եմ, տնօրենը, Ամերիկյան համալսարանի շարունակական կրթության բաժնի։ Լավ, մերսի։